Cambridge, համալսարան, որի մասին լսել են բոլորը, բայց ինչու՞ն է կայանում նրա հայտնիությունը։ Միայն այս համալսարանն ավարտած 80 գիտնական արժանացել են Նոբելյան մրցանակի։ Միթե քիչ է, բայց ավելին։ Այս համալսարանում են գործունեությունից ավել այնպիսի հանրահայտ դեմքեր, ինչպիսիք են Իսահակ Նյուտոնը, Ֆրանսիս Բեյկոնը, Չարլզ Դարվինը, Ալան Թյուրինգը եւ ոչ միայն։ Այս համալսարանում են առաջին անգամ ստեղծվել ԴՆԹ-ի մասին գաղափարները եւ վերջապես այս համալսարանում են առաջին անգամ ստեղծվել համակարգչային խաղերը։ Ներկայումս Քեմբրիջի համալսարանի կազմում կա 31 քոլեջ, որոնցից 3-ը միասեռ են միայն աղջիկների համար, իսկ 28-ը երկսեռ են։ Այստեղ այսօր սովորում է 18,000-ից ավելի ուսանող, որոնց 17%-ը արտասահմանցի են։ Այնպես որ ձգտեք լավագույնին։ Այսքանը։